Նախաուճուկ մեր բոլորից հարգելի ներկաներ, շուտով կլրանա ինչ Հայաստանի Հանրապետությունում գործում է Արցախի Հանրապետության կառավարության օպերատիվ շտաբի 1 տարին։ 1 տարվա մեջ կատարված աշխատանքները շատ-շատ են, ես հակված չեմ այն գնահատելու բացարձակապես դրական, բայց մեր քայլերը ուղղված էին հնարավորինս ավելի մոտիկ, կոնկրետ ես իմ աշխատանքում եւ իմ աշխատակիցները, մեր օպերատիվ շտաբի աշխատակիցները փորձում ենք ավելի խնդիրը ընկալել որպես մերը։ Մենք այս սկզբունքով ենք աշխատել ու աշխատում ենք։ Օպերատիվ շտաբի ձևավորման օրվանից խնդիրները շատ-շատ էին, մի մասը ստացել են համապատասխան կանոնակարգված պետական մոտեցումներ, մի մասը լուծումներ են ստացել Արցախի Հանրապետության եւ Հայաստանի Հանրապետության կառավարությունների ընդունած որոշումների շրջանակներում, ինչպես գիտեք, այդ որոշումները թվով 20-ից ավելի են, հիմնականում Հայաստանի Հանրապետության կառավարության ընդունած որոշումներն են, որոնցով կարելի է ասել համատեղ ուժերով կանխվել է սոցիալական աղետ հասկացողությունը առաջին հերթին։ Այսօր խնդիրները էլ ավելի շատ են ու խորը, ես իմ ելույթի վերջում կներկայացնեմ երկու հիմնական խնդիրներ, որոնք խիստ շաղկաված են իրար և որոնք ուզում են մեր տեղահանված արցախցիներին։ Հակիրճ օպերատիվ շտաբը ստեղծված է հիմնականում կանոնակարգելու, համակարգելու սոցիալ-տնտեսական խնդիրները, տանելու հաշվառում բարբերաբար Արցախի Հանրապետությունում ժամանակավորապես տեղահանված և բնակվող արցախցիների մասով և կազմակերպել ցանկության ու հնարավորության դեպքում տեղահանված քաղաքացիների հետ վերադարձ Արցախի Հանրապետության տիրապետության ներքո գտնվող համայնքներ բնակարանային ապահովման արդյունքում։ Այս պահի դրությամբ Հայաստանի Հանրապետությունում գտնվում են շուրջ 5,294 ընտանիք, 20,433 մարդ, որից 6,180-ը անչափահասներ են։ Միևնույն ժամանակ օպերատիվ շտաբի տանիքի ներքո գործում են պետական կառավարման ոլորտի բոլոր անհրաժեշտ կառույցների համապատասխան ստորաբաժանումներ, աշխատակիցները հիմնականում տեղանված շրջանի քաղաքացիներն են, որոնք պետական սպասարկում ծառայությունների մատուցում են իրականացնում տեղանված քաղաքացիների շրջանում։ Ճիշտ է, օպերատիվ շտաբը այս պահին Երևան քաղաքում գործում է 3 տարբեր հասցեներում, շուտով մենք մեկ միասնական հասցեում կտեղավորենք նաև մեր սոցիալական ծառայությունների միասնական գրասենյակը եւ իրավական ծառայությունների գրասենյակը, որոնք իրավական ծառայությունը գործում է Վարդանանց 16 կոտորակ 1 հասցեում, իսկ սոցիալական ծառայությունների գրասենյակը Բաթիկյան 99 հասցեում։ Շուտով մեր միասնական հասցեն կլինի Աբովյան 9։ Այս պահին օպերատիվ շտաբի հիմնական մասը Աբովյան 9 հասցեում է գործում։ Մենք ունենք կատարած վերլուծություններ եւ հիմնականը մեր վերլուծությունների արդյունքներն ու ամփոփված տվյալները ներկայացնում ենք ինչպես Արցախի Հանրապետության կառավարություն եւ Հանրապետության նախագահին, այնպես էլ կա ստեղծված աշխատանքային խումբ եւ այդ խմբի գործնական շրջանակներում ես այդ ամբողջ տվյալների փաթեթը ներկայացնում եմ նաեւ Հայաստանի Հանրապետության կառավարության փոխվարչապետին Մայր Գրիգորյանին։ Համագործակցություն ունենք Հայաստանի Հանրապետության կառավարության համապատասխան կառույցների, մասնավորապես աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության, առողջապահության, կրթության, տարածքային կառավարման նախարարության և արտակարգ իրավիճակների նախարարության համագործակցությունից դժգոհ չեմ, թեկուզ ունենք նաև բազմաթիվ տեղում առաջացող հարցեր, որոնք ես ավելի շատ վերագրում եմ երևի տեղական ներքին ծածր օղակներում աշխատակիցների ոչ լրիությամբ տիրապետելու վերևից ստացվող հրահանգները, բայց համենայն դեպս խնդիրներ առաջանում են պարբերաբար կապված տվյալ ժամանակաշրջանի հետ, օրինակ ասենք օգոստոս և սեպտեմբեր ամսվա առաջին տասներակում շատ-շատ էին կրթության ոլորտի հարցերը, հիմնական հարցը կապված էր օրինակ համապատասխան համայնքներում, դպրոցներում քվոտաների առկայության հետ, ճիշտ է, մի մասում մեր գրությունների համապատասխան վերականգնվեցին, մի մասում մեր քաղաքացիներ ունեին անհասկացածություն, քանի որ մյուս դպրոցներում տվյալ համայնքի կար արգա էր քվոտա, բայց ասենք կոնկրետ բաց է մնում մանկապարտեզների բավարարման խնդիրը մեր երեխաների մասով, ու այդ խնդիրը արգա է նաև Հայաստանի Հանրապետության երեխաների պարագայում։ Առողջապահության գծով հարցեր են սկսել առաջանալ
concret septembrie, am să-l verciți, în ovarii verceriți, pe tăvarii scăzbiți mici vima, parcă ați tot ce încune, în lurci, arușa parcă în hântir, ca fați virea aduținerii et. Concret, am să-l verciți, că să ne arăceana hântirneri, tu vă vune Մեկտասնյակից ավելի քաղաքացիներ, որոնց հիմնականը մեր միջնորդությամբ, միջամտությամբ, թե Արցախի Հանրապետության առողջապահության նախարարության, թե Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարության հետ համատեղ աշխատանքի արդյունքում բավարարվել են առաջնահերթ այն դիմումները, որոնք անհետաձգելի են։ Եվ ունենք պայմանավորվածություն, ես դա հնչեցնում եմ մեր քաղաքացիների համար, ունենք պայմանավորվածություն, որ պլանային կամ կյանքի վտանգ չսպառնող միջամտությունները լինելու են հաջորդ տարվա առաջին երամսյակում, իսկ անհետաձգելի մարդու կյանքի վտանգ սպառնող առողջապահական խնդիրները լուծվելու են համապատասխան արտազանգի դեպքում։ Վերջին այսօրվա դրությամբ 10 ամիսների ընթացքում Արցախի Հանրապետություն են տեղափոխվել թվով օպերատիվ շտաբի կողմից 150 ընտանիքներ իրենց ցանկությամբ և համապատասխան բնականային պայմանների ապահովմամբ 714 անձ, 150 ընտանիք 714 անձ, որից 319 անչապահաս։ Աշխարհագրությամբ մեկնողների թիվը բոլոր տեղանված շրջաններն ընդգրկված են, և հիմնական տեղավորումը Արցախ Հանրապետությունում եղել է, կարելի ասել, Ասկերյանի շրջանի հաշվին։ Արցախի Հանրապետությունում ստեղծված բոլոր պետական հանձնաժողովները, որոնք ստեղծված են ապահովելու տեղանված քաղաքացիների անշարժ շարժական գույքի գնահատման, անասնագլխականակի, մեղվապետակների, այգիների համապատասխան կորցրածի և ինչպես նաև բարկային պահանջները, որոնք ինչպես գիտեք տեղանված շրջանների բնակիչների մասով լրությամբ զիջվում է, այդ խնդիրները կարգավորելու համար նշված հանձնաժողովների կառույցների գրասենյակները նույնպես գործում են մեր տանիքի ներքո, և տեղում առանց Արցախի Հանրապետություն մեկնելու ապահովում ենք այդ տեղեկանքների համապատասխան տրամադրումը, փաստաթղթերի վերականգնումը, նոր փաստաթղթերի ձևակերպումը, կենսաթոշակների, սոցիալական նպաստների, տարբեր սոցիալական վճարումների նոր ձևակերպումներն ու վճարումը։